Ողջույն, ես Դանին եմ, շրջանային կենտրոնի սպասարկման համակարգողն այստեղ, Սանիթաունում, Կալիֆոռնիա։ Այսօր ժամանակն է վերհիշելու Սոֆիայի IPP հանդիպման օրը։ Ծառայությունների համակարգող Վինին օգտագործում է աշխատանքային գիրքը համոզվելու, որ Սոֆիայի կարծիքը որոշիչ է։ Եկեք նայենք։ Լավ հարգելիներս, մայրիկից ես նախորոք իմացա և սկսեցի մտածել, թե ինչ աջակցություն է պետք։ Կարծես թե Սոֆիան ցանկանում է կենտրոնանալ ընտանեկան հարաբերության վրա, համայնքային մասնակցության և տնային աջակցության վրա։ Եկեք սկսենք ընտանեկանից։ Սոֆիա, ինչպե՞ս ես։ Սոֆիա, ուրախ, հիանալի է։ Վինի, հարցական նշան։ Ով ես։ Ես լավ եմ, քանի որ մենք քեզ անակնկալ ենք մատուցելու։ Ընտանեկան հարաբերությունների կարևոր մասը հաղորդակցությունն է։ Հատկապես երբ փոփոխություններ են սպասվում։ Քանի որ ավագ դպրոց ես տեղափոխվում, մտածեցի, որ նորություն ես ուզում։ Քո դպրոցը սա վաղ է տրամադրում, որ հասցնես սովորել։ Ընտանեկան հարաբերություններ ստուգված։ Ճիշտ ես, իրոք նման է Կլարայի գաղտնագրման սարքին, շատ լավն է։ Եկեք փորձենք։ Ուրախ, էլեկտրոնային պլանշետ, հիանալի։ Թույլ տվեք անհապաղ ուղղել դա։ Նոր ձայնն ընտրված է։ Ոնց է, լավ է։ Այո։ Լավ, եկեք վերադառնանք գործին։ Տեսնում եմ Փարիզ տեղափոխվելն այլևս քեզ համար ամենակարևորը չէ։ Այստեղ ասվում է, որ համայնքում քեզ համար ինչ-որ բան ես փնտրում։ Դա շատ լավ է, այս հարցում մենք կարող ենք օգնել։ Դե Փարիզը իմ հնարավորություններից մի փոքր դուրս էր։ Դե, կա որևէ հետաքրքրություն կամ ակումբ։ Քույր, դետեկտիվ, գիրք, հեռախոս։ Ճիշտ է, Սոֆիան ուզում է միանալ այս ակումբին։ Հեյ, սիրում ես առեղծվածային գրքեր։ Ցանկանում ես իսկական դետեկտիվ դառնալ։ Լավ, հիմա կարող ես։ Մենք ընդունում ենք առեղծվածային գիտակների նոր անդամներ։ Ոչ միայն ընթերցասերի, այլև առեղծվածային ակումբ։ Կարդում են գրքեր, մասնակցում համաժողովների, նույնիսկ չբացահայտված գործեր են քննում։ Աշխարհը քո լուծելիք առեղծվածն է։ Ուզում ես առեղծվածային գիտակներին միանալ։ Կարծում եմ, որ դա շատ իրագործելի է։ Իսկ դուք ինչ կասեք, ինչ եք կարծում։ Շատ զվարճալի է, սիրելիս։ Համայնքային մասնակցություն կատարված։ Բայց հարցեր կան, որոնց մասին պետք է մտածել։ Օրինակ, ինչպես հասնել այնտեղ։ Շաբաթավերջում հանդիպում են Բարձման գրախանութում։ Աշխատանքի գնալիս կարող եմ նրան տանել։ Պարզապես պետք կլինի հետ բերել։ Զուգարան, սնունդ, մեքենա։ Ինչ-որ մեկը պետք է գնա նրա հետ։ Սա շատ կարևոր է Սոֆիայի համար։ Մի բան մտածեցի, անձնական օգնություն։ Դա անհատական աջակցություն է օգնելու Սոֆիային իր առօրյա խնդիրներում։ Սա ներառված է խնամակալությունում, ինչպես այն օգնությունն է, որի համար TikTok հեռին վճարվում է։ Ոչ, դա խնամակալության լրացուցիչ ծառայություն է։ Դուք կարող եք պահպանել ունեցած ժամերը։ Իսկ ինչ արժե դա։ Ոչինչ, վճարում է շրջանային կենտրոնը։ Մենք աշխատում ենք վերապատրաստված գործակալությունների հետ։ Կարող եմ կազմակերպել, որպեսզի ընտրեք լավագույն տեխնացուին անձնական օգնության ծառայությունների համար։ Եվ դա տնային աջակցությունն է։ Ինչ որ մեկը կուզի որևէ բան խմել։ Ես հիմա կվերադառնամ։ Ինչ պատահեց մայրիկին։ Իզաբել, ինչ է պատահել։ Դե, ես գիտեմ, որ IPP աշխատագիրքը Սոֆիային օգնելու համար է, բայց երբ պատասխանեցինք նրա օրվա կարիքների մասին հարցերին, հասկացա, որ ես եմ նրա ամենօրյա կարիքը։ Վստահ չեմ, որ անձնական օգնական վարձելը ճիշտ որոշում կլինի Սոֆիայի կամ մեր ընտանիքի համար։ Դու հոգատար մայր ես, բայց դու չես կարող միշտ նրա կողքին լինել։ Սոֆիան մեծանում է։ Իսկ եթե որևէ արտակարգ իրավիճակ լինի ու Սոֆիան իր անձնական օգնականի հետ կապը կորցնի, ինչպես նրանք կգտնեն իրար։ Կամ եթե Սոֆիային անհրաժեշտ լինի զանգահարել 911, ինչպես կանի դա։ Իսկ եթե Սոֆիայի հետ արտակարգ իրավիճակների ծրագիր կազմենք եւ ներառենք նրա IPP-ում։ Իսկ դա ինչպես պետք է արվի։ Դե, կարող եք Սոֆիայի համար հեռախոս գնել եւ միացնել տեղորոշումը։ Այդպես դու կամ նրա անձնական օգնականը միշտ կարող եք գտնել նրան, եթե կորի։ Եվ կարելի է ավելացնել շրջանային կենտրոնի համարը արտակարգ դեպքերի համար։ Սա ինձ վստահություն է տալիս, բայց պետք է համոզվենք, որ Սոֆիան էլ է համաձայն։ Նա 14 տարեկան է, հավատա, հեռախոս միանշանակ կուզի։ Լավ, եթե այնուամենայնիվ որոշում ենք անել դա,
ապա օգնական ունենալը դեռ բավարար չէ։ Մեզ պլան է պետք արտակարգ իրավիճակի դեպքում։ Շատ լավ։ Դե սկսեցինք։ Երբ պարզ դարձավ, որ Սոֆիային աջակցություն է պետք համայնքային մասնակցության համար, նրա պլանավորման թիմը համաձայնեց թարմացնել IPP-ին ներառելով հավելյալ ծառայություններ։ Ձեր IPP-ին ճկուն փաստաթուղթ է, որը պետք է թարմացվի կախված փոփոխվող կարիքներից։ Հիշեք, անձնակենտրոն պլանավորումը լավ թղթաբանությունը չէ, այլ օգնելը, որ կյանքն ավելի լավը դառնա։